Dora geht schon aus dem zweiten Platz gehabt. Jetzt hat schon seine Jesmenak genau da sie. Mama und Schert haben wohl du meine Akkenei. Haben wir du nicht näher als es und Schert aus dem zweiten hast du wohl. Oder mir jetzt gibt es wohl Jeskes nicht näher als es. Instead mich aus ihr. David, jetzt muss man wohl mein Kast, wenn jetzt schon muss, wo mein Gier ist näher als es mein Dank. Ari genannt, Angel. Tschö, David. Angel, immer das ist gut schon. Jetzt wollte ich mit der Elchemka, mit Chef, du schaust es, weil ich nicht hast von mir. Elchess ist ein Hacker, hat man genannt. Der Huisset Katrell ist Kerutzet. David, dein ist Schossas, ha? Du rutsch ich alles, wo ich heute den Sam Hossum. Ein Jamana Kischum ist, wo du ins Mama in und Papa in, Chantrum er, wo mir es et ab ist. Ich kenn's Kerit, hat noch was, du mir's Moratzer, wo et Amen inche. David, խնդրում եմ, տենց մի ասա, ես գիտեմ, որ ինչ-որ առումով սխալ եմ եղել։ Ինչ-որ առումով, հա՞։ Ավելի լավ էր դու Հայկոյի տատիկդ մեզ չհանդիպեք, երբեք։ Ինչ, ես ոչ ոքի պես չեմ ոչ-ոքի։ Անժել, Անժել ջան, կներես էլի, ես չեի ուզում քեզ նեղացնել։ Անժել, ուղղակի դու ինձ մամային ու պապային շատ էիր վիրավորել, Անժել։ Դու կներես։ Դու քեզ կներեք։ Ти բոլորիս թաքցնեմ, որ նորից ոչ մի բան չեմ տեսնում։ Չեմ ուզում նորից նորից հիվանդանոց տանեն։ Չեմ ուզում, որ նորից ինձ համոզեն վիրահատվել, չեմ ուզում։ Գիշերն եմ քիչ վատ քնել, դրա համար էլ հիմա քունս տանում եմ։ Քունը տանում ա թե վատ ես զգում։ Չէ, շատ լավ եմ։ Մի անհանգստացիր։ Իսկ բժիշկն ինչ ասել, երբ ես գնալու։ Չի համար պիտի գնամ, որ։ Բայց դու հիվանդանոցից ինքդ ես հեռացել, քեզ դուրս չեն կրել։ Հա։ Երևի էլ չգնամ հիվանդանոց։ Ո՞նց։ Այդպես չի լինի։ Դու պետք է գնաս, դու պետք է բուժվես անպայման։ Անպայման պետք է գնաս։ Ես մենակ դրա մասին էլ մտածում եմ։ Մարի, դու խելացի աղջիկ ես, շատ խելացի ես, բայց զարմացած եմ, ո՞նց ես նման որոշում կայացնում։ Շուշան Մարքուր, ես պետք է խոսեմ չընդհատես ինձ, դու գիտես, հարսած աղջկաս պես եմ սիրում, բայց, ախր եթե աղա Աշխենը ողջ լիներ, նա թույլ չէր տա, որ դու հանձնվեիր, ոնչ ես հասկանում, թույլ չէր տա։ Մաման ինքը հանձնվեց, մաման ինքը չկարողացավ պայքարել։ Հա, չկարողացավ, իսկ ինչի չկարողացավ, որովհետև մամայի կողքին չկար մեկը, որ կարողանար բացատրեր, ասեր, կներես, թե ինձ որ ես։ Հայր, ես էլ մեր Սուրճը։ Հայոց հարց է դարով, հայց Սուրճը։ Իպր ինչ։ Երկու ժամա Սուրճ է սարկում։ Այդ մոռացել ես, որ մեծ մարդ եմ, արդեն դանդաղ եմ շարժվում։ Հա, երբ որ քեզ պետք է մեծ մարդ ես, երբ որ քեզ պետք չի, ինձնից ջահելի տեղ ես քեզ գնալ։ Այդ քոնն ուրիշը, դու հոգով ես ծերացել, մտածելակերպով։ Ինչ։ Հա, ճիշտ բան եմ ասում։ Բարև ձեզ, կարելի է։ Բարև հետ կարջ։ Բարի մի հատել ես կս կրկեմ։ Սուրջ բերեմ։ Էդգար, ավելի լավ է իմը խմի, թե չէ մինչև վաղը սպասելու ես, լավ հիվանդին դեղ հասցնողը։
Ես բանա հեղը, որ ես բաց եմ թողել։ Դո հեր է տայել է, Էդգար ջան, չգիտես։ Հեն պիզ բիձեքի պես անտատ պնպնտումը։ Լավ էլի Համլետ ջան, ախր դու էլ հետաքրքիր մարդ ես։ Չես զգում, որ քեզ զայրացնելու համար այդպիսի բաներ անում։ Ուշադրություն մի դարձրել։ Հա։ Հաստատ։ Դենչ։ Գնամ քեզ համար սուրճ բերեմ։ Այդ հետևից չխոսաս։ Ինչ է եղել Էդգար։ Խոսելու բան կա։ Ինչ իմացար, պա։ Ես քեզ լավ եմ ճանաչում։ Լավ նստիր։ Լսում եմ քեզ։ Պապ։ Ես ուզում եմ հանդիպել Վահագնին։ Վահագնին։ Ինչ վա։ Հա, Վահագին։ Ճիշտ հասկացա։ Հա, հենց այդ Վահագին։ Կանալես հիմա կանջատը։ Չէ, պատասխանիր, հետո կխոսենք։ Այո։ Ես ուղղակի պայքարելու իմաստը չեմ տեսնում։ Եթե միևնույնն է, ես պիտի մեռնեմ, թող որ մեռնեմ այնպիսին, ինչպիսին որ կամ։ Կյանքը շռայլ է, ինչի։ Ոչ ոք իրավունք չունի այն մի կողմ նետելու։ Ինչի՞ սա պետք է սկյանքը։ Ինչունեմ ես այս կյանքում, որ ցանկանամ ապրել։ Ես ինչ ես խոսում։ Դու երիտասարդ ես, գեղեցիկ, շատ գեղեցիկ, ո՞նց ես կարողանում այդպես խոսել։ Կարողանում եմ։ Շուտ սա ամեն ինչ գորշում ու լայն։ Ես ոչ մի հարազատ չունեմ։ Շուրջը ամեն ինչ փշրվում է։ Այդպես չի։ Քո կողքին մենք կանք։ Անժելա, Դավիթը, Արշակը, ես։ Գիտեմ, գիտեմ։ Բայց ես եմ մենակ ես աշխարհում։ Ես մենակ եմ։ Դու ամուսին ունես։ Գորի հետ ամուսնությունից հետո միասին անգամ 10 օր չապրացինք։ Իսկ Վարդանը։ Վարդանը քեզ հարազատ է, չէ՞։ Նա գիտես ոնց է տանջում քեզ համար։ Վարդանը ընտանիք ունի, երեխաներ։ Եթե անգամ ես մահանամ, ինքը երկար չի սկա իմ մահան։ Գժվել ես, հա՞։ Դու գժվել ես։ Ես քեզ արգելում եմ խոսել մահվա մասին կամ մտածել։ Գիտես, ես պարտքեմ։ Պարտքեմ աշխենը։ Պարտավոր եմ հոգտանել քո համար։ Ու թույլ չեմ տա, որ սխալվես։ Ես իմաստը չեմ տեսնում ապրելու մեջ։ Եթե անգամ քո կյանքը ես երկրագնդի մարդկանցից որևիցե մեկին, պետք չլինի, դու պիտի ապրես քեզ համար։ Քեզ համար, Մարի ջան։ Շնորհակալ եմ, Շուշան Նորքուր, քեզանից, Արշակերից, Դավիթից, Անժելից շատ շնորհակալ եմ։ Դու էլ մեր ընտանիքի անդամներից մեկն ես, ամենակարևոր անդամներից մեկը, հարազատ ես։ Կներես, շատ գործնական զանգ էր։ Չէ, խնդիր չկա, պապ ջան։ Պապ, ես մտածում եմ, գիտեմ, որ կարող է ինչ չհասկանաս, բայց Սյուզի ես պատմությունից հետո ես որոշել եմ հանդիպել Վահագնին։ Չեմ հասկանում քեզ։ Պապ, այս հանդիպումից հետո ոչինչ չի փոխվի։ Եթե ոչինչ չի փոխվելու,
Ինչի համար ես ուզում հանդիպել հետը։ Հապ իմ քո հարաբերություններում ոչինչ չի փոխվելու հաստատ։ Բայց ինչ բայց։ Բավ հասկացի, ահագը մեղավոր չի որ չի իմացել իմ մասին։ Որ ոչ։ Քո իսկական հայրը նա է։ Հա։ Հա, պապ։ Պապ, ես հայտնվել էի նույն իրավիճակում, ինչ որ Վահագը։ Եթե ես իրականությունը չպարզեի, ես էլ մեծացնելու էի ուրիշի երեխային, իսկ այդ ուրիշի երեխայի հայրը չէր իմանալու այդ երեխայի գոյության մասին։ Իսկապես չեմ կարողանում քեզ հասկանալ։ Բայց ես պարզապես խնդրում եմ, որ դու հասկանաս ու դեմ չլինես մեր հանդիպմանը։ Հասկացի, պապ։ Մաման ժամանակին խաբելավա Ագին, ինչպես և քեզ։